Իսադաշտում շատ բարձր չէ այդ պրեսինգը, բայց Ուրարտուն խնդիրներ ունի պաշտպանությունից դուրս գալիս Ամբարծումյան, հիմա կարող է ինչ-որ բան ստացվել, արվածում է Ամբարծումյանը եւ գոլ! Բացում է հանդիպմանաշիվը Արարատ Արմենյանի եւ Արմեն Ամբարծումյանը. Եթե ավելի թիկունքից, խորքից տեսնենք կրկնապատկերը, ավելի լավ կլինի, թե Ալվին Թերապ, Ջոնաթան Դուարտե, մտավ Տուգանային հրապարակ Դուարտեն, փոխանցում եւ գոլ! 2-0 է դառնում Աշիվը, Դուարտեի ֆենոմենալ անցումը եւ Մայլսոն Լիմայի դիպուկ հարվածը զով տեղ ունեցավ այդ անցումը, այստեղ Արման Ղազարյանն էր փորձում փակել Դուարտեին, բայց արագաշարժ Դուարտեն կարողացավ շրջանցել, ինչպես Կիրաստի անկյունայինը Տիգրան Այունցը, շատ լավ փոխանցում էր եւ գնդակը դարպասում է, տեսեք ինչ է կատարվում, մեկ գնդակ Ուրարտուն հետ է բերում, Ուրարտուն Այունցի փոխանցումը դեսիրեն հաղթեց երկրորդ հարկում եւ մոտ տարածությունում ավելացրեց։